Georg, nicht? Այո, կներեք տեսքիս համար, երեխային է լողացնում։ Երեխան հիմա մենակ ալոգարանում։ Դե բապ։ Բապ, բապ! Էմելի, Էմելի! Նստի, նստի տղայդը։ Արդեն ուզում է մնացս խանութներն է մտնեի։ Խանութը չի փախնի, նստի։ Լսել ես նկարը։ Ինչ նկար։ Աստորեն սրա համար էր նկարում։ Ես դեռ նա հետ լուրջ խոսակցություն եմ ունեցել։ Կարծում եմ նույն բանը չի կրկնի։ Գիտես Վարդան, նրա պարզանի հարցը տենց է ութում մնացել։ Չնայած ես այդ թղթերը լրացրել ստորագրել եմ, բայց չգիտեմ խի առաջ չի գնում։ Դանան չի ստորագրել, դրա համար էլ առաջ չի գնում, բայց ես կասեմ Դանիելին, այդ հարցերը վրաս կանեն։ Դանիելը էլ չկա։ Ասինքը։ Սպանել է։ Ով ասմանը եւ։ Սար։ Կոֆը։ Շնորհակալ։ Համի որ դու զգանք։ Ես ոչ մի տեղ չեմ գնում։ Ինչի համար չես գալի։ Սուք ես պահում։ Ում ես սկում, Սար։ Էրեք նույն բանը ասացիր։ Կուլ տվեցի։ Բայց հիմա թույլ չեմ տալ։ Չեմ հանդուրժի։ Սար։ Ինձ դուր չի գալիս, որ դու առանց թույլտվության իմ տուն ես գալիս։ Բանալ ինձ իր սեղանին ու դուռը հետևի կողմից փակի։ Լուրջ ես ասում, Սար։ Ես չեմ ուզում կրկնվեմ։ Գնա։ Ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ-որ բանով կարող եմ օգնել։ Ինչ-որ բան է եղել։ Առանձնապես ոչ մի բան։ Ուղղակի ոտքս եմ վնասել։ Բայց ոնց որ Արունն է գալիս, հա, լավ։ Շալարը ոտքս մտավ, հիմա Արունը չի կտրվում, սարսափելի ցավում է։ Կկարողանա՞ք ինձ հենված քայլենք, որտեղ մի 200 մետր հեռավորության վրա սպորտ բազան է։ Ես այնտեղից եմ եկել։ Ну, ես էլ։ Տարնակավոր չենք հանդիպել։ Ну, իրոք որ շատ տարնակա։ Աննարա որ ցես նկատած չլինի։ Ես Դանիելն եմ։ Իրավաբանականն եմ սովորում։ Ես Սարհան եմ։ Ես էլ եմ համալսարանում սովորում։ Կառավարում եմ մենեջմենտ։ Շատ տարնակավոր համալսարանում եմ նկատած ես։ Պրակտիկա եկեք էլ։ Հհհ Ես էլ եկեք գնանք, եկեք ձեզ օգնեմ գնանք։ Մենք չպտի Ամերիկա գայինք, այդ ժամանակ մի գուցը ամենչ այլ լիներ, մի գուցը։
Այդի տենասում ոտնատրորի աղբեր։ Չգիտեմ։ Այդ պետ ճշտել, պետի ջոգենք ես ույն դեմ ավուված։ Մտացում ես որ… Հա, ինչի չէ որ։ Պախտոստը կայնաց է իմ օֆիսի դիմաց։ Եկել ես թե, բայց ներս չի մտա։ Ես կարա իմ գլխին սարկոցի լինի աղբերս։ Դու հանգիստ տեղը, մենք ստուգենք։ Ֆիլիպ, մենք նայի պարզի ամեն ինչ, վաղը չեմ այսօր տղա չսրպրայզն չեմ ուզում լինի։ Լավ, կստուգենք։ Մտացում ես Նիկի խաղերն են։ Արա դի շատ մի ձևի վախեցած, չգիտեմ, ախպեր, դժվար։ Շատ անթասիպ գյադա դուս եկավ էդի։ Արա այդ նվերներից մեկը ուղարկենք իրան։ Որ մեկը։ Այդ էլ դու ջոգի։ Ուղարկի, որ իմանա, որ ջանը երբեք խաղեր չի խաղում։ Խառաշը։ Հա, մեկ էլ այդ պարկինգի դիմացի կամերաները ստուգեք, կարող է երևա ավատարը դանեք։ Դե կնայք։ Այսում խաղերն է, այս մեկը ուզում այս պաստավքան, էլի դուխով տղա ծանվե, հա։ Մեկ իշտ չպրծած է մեկը։ Բարջեր էլ չէ անցավ, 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 չի ծամում, չի ծամում։ Սպասի, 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 շարժի։ Մամա իսըմ ուզում, մամա իսըմ ուզում։ Ինչ աղել ընկել ա։ Հա, բաղնիքում ունգավ։ Գիտեք, ես կարող եմ նայել, կարելի է ասել կիսով չա բժիշկ եմ։ Սենց ծավում ա։ Ծավում ա։ Իսկ սենց։ Ծավում ա։ Չէ։ Վախեցել ես պստո։ Որ խնդրեմ հագուստը կբերեք, հագցնենք չմրսի։ Հանքի։ Հանգիստ եղ եք, ամեն ինչ նորմալ է։ Ինձ սիրուն աղջիկ ես դու։ Անունդ կասես։ Հա-ա։ Մոռացել ես անունդ։ Էմիլիա, Էմիլիա իմ անունս։ Սիրուն անուն ունես դու։ Շուտով վերցի։ Ես գահակցնեմ։ Հիմա միտերն ենք հակնում։ Մենակ ես ես կարամ հակնեմ։ Հա, դե հակի տեսնում կարող ես։ Եմելի, արի կնախաղալիքներդ բեր։ Ինչի համար։ Ուզում եմ տեսնեմ։ Նո, մենակ իմ աման կարտեսնի իմ տիտնիկները։ Ես մանրամասները չգիտեմ, բայց որ դանելը չկա այդ հաստատը։ Լավ չի, լավ չի։ Արդեն եթե իմ հետ այլ կապված գործեր չկա, ես գնամ մյուս խանութները մտնեմ։ Ինչտեղ ստուգեցիր, ընդունեցիր այդ նոր ոսկի երեկը։ Բոլորը ընդունել եմ, քշրել եմ, տեղադրել եմ, ամեն ինչ նորմալ է։ Ապրես, լավ։ Դանի էլ դանել։ Ում ոտնի իր դետրորը, ում է իր խանգարում։ Ջամբերի զապիսները։ Դուք նայել եք։ Հա, ուզում եմ միա դու նես։ Ես ով ա Ֆիլիպ։ Չեմ անում։ Հավես Դանիկը սրան հաստատ ճանաչման ա, եկավ, խոսացին, նստավախտուն ու գնացին։ Մի հատ ճշտում ես հետո ա ու ինչ կապ ունի Դանիկի հետ։ Լավ։ Ուսի տարապել։
Մադլեն։ Ջոն։ Մի հատ կարամ իմանամ ինչ ես դու Մարիայի հեռախոսը վերցնում։ Մարիան լոգարիանում ասեցի վերցնեմ, չան հանգստանաս։ Լավ էլ մտածել ես, որ դու զգա թե ձանգի։ Կասեմ։ Ես են նույն ավտոն, չի։ Մարդեն կզանգեն։ Ջոն, սպասի։ Չարիկ, իմացաք աղջիկի տեղը։ Չկան, չեն կարում հելնենք աղջիկների վրա։ Արա, դուք որոշել եք ինձ լրիվ գժվցնեք, արա։ Ոնց ա, ի՞նչ ա նշանակում չկա։ Ում ասաց, որ չխառնեցինք, ոչ մեկը չգիտի։ Ջոնի երկու ամենահավատարիմ մարդիկ են պահում։ Չկա տենց բան, ասում չկա տենց բան, գոյություն ունի առաջարկ ու ավելի լավ առաջարկ, հասկանում ես։ Ես մարդ եմ դրել, որ Սակոյին ու Ֆիլիպին հետևեն, դրանք գիտեն աղջիկների տեղը։ Նա ինչ եմ ասում, մինչև առավոտ, աղջիկի տեղը չիմացա, երթվում եմ, մամատ էլ քո տեղը չիմանա, դավայ։ Վլա, դուր ես։ Պոստի եմ կային էստե։ Վլա, ստեղ հողը ոտերիս տակիս փախնում ես, դու պոստի ես կան, է։ Ինչ ա եղել, հիմա ինչ ա եղել։ Ասում ես ինչ ա եղել։ Ես չեմ կարում իմ սեփական տունը գնամ, չեմ կարում այն աղջիկին գտնեմ, չեմ կարում իմ բիզնեսները կառավարեմ, այդ ոչխարները չկարացին մի հատ աղջիկ բերեն, հետո ասում ես ինչ անենք, կամ ինչ ա եղել, Վլադ։ Լավ այ աղբեր, մեծ պատմություն մի սարքի, բան չկա։ Ես պատմություն չեմ սարքում, հլը ոչ չեմ սարքում, Վլադ, բայց դու էլ այդ թարգի, ու արի ստեղ տեսնենք ինչ են կարում։ Արա, լսի ինչ եմ ասում, ես դե պոստի եմ կայնել։ Բայց եթե ես ապարանքի տիրուհին մարդու հետ բարիշես, 100%-ով քաշված եմ ես։ Հիմա այն ժամանակիչը, այդ քո ապարանքի տիրուհին է հետաքրքրում։ Լավ, դա։ Լավ, բալես, ես գործեր ունեմ, գնամ արդեն։ Լավ էլի մամա, ոչ մի տեղ էլ մի գնա, ես չեմ թողնի գնաս, մինչև մեր անելիքը հաստատ չորոշենք, ոչ մի տեղ էլ չես գնա։ Ինչ անելիք, էլի սկսեցիր, ով ասեց, որ մենք անելիք ունենք։ Մամա, ուրեմն այսքան բանը իզուրեր։ Բալես, հիմա Մարկը Անի հետ չի, կարևոր է դա։ Իսկ ես թքած ունեմ դրա վրա, Անի հետ չի, Մարկը իմ հետ էլ չի, մամ։ Հոգնեցի ես նույն բանը լսելուց։ Դու սխալը սխալի հետևից ես անում, հասկանում ես։ Փողանակ աշխատես Մարկի վստահությունը շահել, ավելի վանում ես իրան։ Փչացնում ես ամեն ինչ։ Իսկ ինչ անեմ, մամ։ Ուղղակի մտածեցի Մարկը հիմա կոտրված է, իրան առիթ է պետք տալ, դրանից հետո ամեն ինչ կստացվեր։ Ամեն ինչ կստացվեր, բա ոնց։ Ես քեզ ասեցի աննկատ, կամաց կամաց, դարձի Մարկի մտերիմը, Մարկի լավագույն ընկերը, որ ինքն էլ չի հասկանա, թե ոնց կապվեց քեզ։ Հեշտ ասել, մամ, օդում խոսում ես ու քո համար թողում գնում ես, քեզ ինչ կա։ Ինձ ինչ կա։ Գոնե դու հասկանում ես, ես ինչերի եմ գնացել քո համար, հասկանում ես ինչ վատ բաներ եմ արել ես։ Աստված ջանի, եթե հերդ իմանա մի օր բաժանվի, հա, սենց թենես դուք արդեն բաժանվել եք, մամա ջան, մի մոռացի։ Մամ, մամա, դու ինչ շատ ես պետք, դու պիտի միշտ իմ կողքին լինես, ամեն վարկյան իմ կողքին լինես ու ասես ես ինչ անեմ։ Ես ուրիշ մոլորակ չեմ գնում, բալես, ընդամենը կողքի քաղաքնա մի քանի րոպե ճանապարհը, կպածա գլենդելին, ցանկության դեպքում կարող ես զանգել, եթե իհարկե համարս ունես։ Ես գնացի։
մամաս ավելի լավ խորհուրդներ է տալիս, քան է նարկոշը։ Դե արդեն հասկացաք, որ ես դայակ երեխա այս համար եմ ուզում։ Գիտեք, ես թրակ եմ քշում։ Ու կարող է օրերով տանը չլինեմ։ Դե մար ինձ ցուցալի մարդ է պետք, որը կմնա իմ երեխայի հետ։ Հասկանալի է։ Գիտեք, իմ երեխան յուրահատուկ երեխա է։ Շտա բոլոր ծնողները ասում են իմ երեխան յուրահատուկ է, բայց սա իրոք շատ յուրահատուկ երեխա է ու իրան յուրահատուկ վերաբերմունք է պետք։ Բնական է։ Իսկ երեխայի մայրը մահացել է մի ամիս առաջ, ինքը շատ ծանր է տանում։ Հիմա ես բացակայելու եմ, չգիտեմ թե իմ բացակայությունը ոնց է տանելու երեխան։ Դրա համար ինձ պետք է մարդ, որը կապրի իմ տանը, իր ողջ ժամանակը կնվիրի իմ երեխային։ Ես լավ վարձատրում եմ, գիտեք։ Դրանում անգամ չկասկածեք, ուղղակի ես էլ երեխա ունեմ, հա տղաս արդեն մեկ ամսական է։ Դուք էլ երեխա ունեք։ Գիտեք, ես կարող եմ ձեր երեխային իմ տուն տանել, որովհետև ես ու իմ տղան հիմա մենակ ենք ապրելու, ավելի ճիշտ մի քանի օրից հիվանդանոցից տուն կբերեմ ու վերջնականապես միասին կլինենք։ Երեկոյան պետք է հանդիպենք։ Ապեր հա չդիմացակ հավատաս, ասի մի հատ ես տեղով անցնեմ։ Գոր, հասկանում եմ, բայց ես էլ պայմանավորվածություն ունեմ։ Ահագին կիսատ գործեր կա, պետք է վերջացնեմ։ Պետք է ամեն ինչ անեմ, որ գոլ լինեն։ Նամանավանդ, որ սկզբից եմ վճարել։ Ապեր գիտեմ, բայց հավատա, որ այդ ամեն ինչ, որ ես եմ մտածում բիզնեսի հետ կապված, եթե այդ ամեն ինչը ստացվի, դու ուղղակի կանես այն գործը, որը որ դու ես սիրում։ Ու հաստատ այդ պարտքերը սաղ այդ գործով կարաս տասնել։ Այս պահին Վարդյան չեմ ուզում կորցնել։ Մի րոպե առաջ ուզում եմ ամեն ինչ փակել։ Էլի բան ա եղել։ Չէ, բան չես տխուր։ Ուղղակի ուրախանալու առիթ չկա։ Լավ, մստի տեղ են գնում։ Բայց պետք է շուտ գանք։ Հա, բեր երկար չի տվի, մստի։ Կիսատ գործեր ունեմ, գոր։ Մստի ա։ Ապեր տրամադրությունըդ միլիոն ասել է, տենամ ինչ հեղել։ Սոր Մարիան էր զանգել։ Ու իրոք են հասկացա, որ Մարիայի կյանքում ոչ մեկ չկա։ Սիրտը ազատ է, մեր նշանակում է, որ ես կարամ հանգիստ գրավել։ Գրավելը դժվար է, կորցնելը միակ ընթարթ։ Աշխատի ինչքան էլ սիրես, շատ մոտ չթողես, որովհետև կարող ես կորցնելուց գժվես։ Չեմ պատրաստվում կորցնել, ազիվ եմ գտել։ Ես ուղղակի ասում եմ, զգուշության համար։ Հասկանում եմ։ Նորից ծաղիկներ։ Մարիան, դուք եք։ Մարիան ես չեմ, բայց սիրով կփոխանցեմ նրա։ Հա, մերսի։ Ստեսություն։ Մարիա, գորը քեզ ծաղիկներ ա ուղարկել։
բայց ուր են գնում։ Որ մի քիչ էլ համբերես կիմանաս։ Խոստովանում որ այսքան ժամանակ քայլելը, աչքերը փակ, այդքան էլ աճելի չի։ Կարո՞ղ եմ խնդրեմ, որ աչքերը չբացես, հեսա քիչ մնաց, հեսա հասնում եք։ Լավ։ Համաց։ Այի։ Համաց, համաց։ Այստեղ, դրա, դրա։ Կանգնի։ Դեմի աչքերը բաց։ Ինչ ա։ Չես հիշում, հենց տեղ ենք մի տարի առաջ ծանոթացել։ Հուսով եմ, որ էլ չենք բաժանվել սա։ Տանյա։ Ես քեզ շատ-շատ եմ սիրում։ Ուզում եմ, որ ամեն տարի գանք ստեղ ու նշենք մեր ծանոթության 10 տարին, 20, 30, 50։ Պատկերացնում ես մեզ 50 տարի հետո։ Ես ավելի շատ պատկերացնում եմ ես մեր թորներով, մեր ծորներով։ Մի վարկեն։ Նոր համասանը ավարտենք, ուզում եմ ամուսնանանք։ Սիրում ես։ Ես էլ քեզ։ Բայց չընդունես ես որպես հանրության առաջարկը, ուղղակի ասացի։ Նո։ Սանը ժամանակը չի ջան։ Կներ ես աղպել ես։ Ով ես, Սարա։ Բրնեմ ես կես։ Հավա տանը մելեկվանից հետևից հետ վազում է, մելու դու ասում եմ իպր ինչ, որ եմ մի բանկա չէ, որ վազում եմ։ Լսի, ես իմ ասելիքը ասել եմ երեկ։ Սխալ ես արել, որ ասել ես, դու ինչ ճիշտ չես հասկացել, ու ինձի չես լսում։ Դու առհասարակ ինձ լսում ես։ Չեմ լսում, որովհետև դու ինձ չես լսում։ Լատ, խնդրում եմ, մենք հասուն մարդիկ ենք, ու չեմ կարծում, որ քո դիմաց հիմար կինականաց։ Անջան, նայեք ես ինչ եմ ասում։ Ես ոչ այդպես բան քեզ ասում եմ, ոչ կասեմ, ոչ էլ ասելու եմ, ինչ ես այդպես բաներ խոսում, լսի էլ ինձ։ Վլադ, ես ամեն ինչ լսում եմ, հասկանում եմ, սկզբից մինչև վերջ, մենակ քեզ մի բան ասեմ, ես քո բռնած խաղը շատ զզվելի ստոր խաղ է։ Աննա, ես ինչ ես ասում, ուրեմն սիրելի ստորություն է, հա, լսի։ Ազնվությամբ եմ ասում, ես քեզ սիրում եմ։ Դեր ասում, գիտես ինձ զզվելի այս քո կեղծավորությունը։ Վլադ, ամբողջ կյանքում իմ հետ խաղացել եմ։ Ինչ ես ուզում ինձնից դու, ինչ եմ անում, ես քեզ ինչ վատանում։ Աննա ջան, ախար սխալ ես խոսում, այդպես բան չկա, ես ինչ ես ասում։
Հասկացի։ Իմ տարիքի կնոջը որևէ բանով հնարավոր չի զարմացնել։ Միայն անկեղծ մաքուր սիրով լավ։ Ախար ես քեզ մի կեղծի, խնդրում եմ։ Ինչ ես 18 տարեկան տղայի նման հետևից ես ընկել։ Մենք այդ տարիքից անցել ենք։ Ախար ես դու ինչ ես արա է։ Ուր ասա Վլադ։ Հեսա գալիս եմ։ Լավ։ Ձեր ամուսինը։ Ես ամուսին չունեմ։ Sorry։ Չէ, ներելու բան չկա։ Եկեք ազնիվ լինենք։ Ես հայտարարության մեջ գրել էի, որ ինձ հարկավոր է ազատ մարդ, որը իր ողջ ժամանակը նվիրի իմ երեխային։ Բայց ես ազատ եմ։ Ես իսկապես գործ չունեմ անելու։ Բայց դուք երեխա ունեք, այն էլ նորացին։ Կրկնում եմ, ինձ մարդ է պետք, որ իր ողջ ժամանակը նվիրի իմ երեխային։ Բայց ես խոստանում եմ, որ ձեր երեխային իմ երեխայի նման կհետևեմ։ Բայց դուք ձեր երեխային չեք հասցնի։ Ես կկարողանամ, կհասցնեմ, ուղղակի հասկացեք, այս աշխատանքն է։ Ես ձեզ կզանգեմ։ Բարսա։ Պապ, գնալու ես։ Ինչա լինելու, ոնց ենք ապրելու, ուր, ոնց եմ տուս պահելու, չգիտեմ։ Որ Մարկ, գնա փոխի երիսա տղա ջան։ Ինքը սակո մի քիչ էլ պարապեմ։ Մարկ, քո աշխատասիրությունը քեզ աշխարհի չեմպիոն դարձնի։ Այս օրը դե հիշես, դու կդառնաս չեմպիոն, տղա ջան, կդառնաս։ Հան, ոնց է։ Քոր դու իմ անցյալն ես ինձ նվիրել, իմ կյանքը։ Տարբեր քաղաքներում դահլիճներ են վերցրել, մարզը դպրոցներին կից կգործեն։ Քորը հարթվում եմ, օր ու գիշեր կաշխատեմ, շաբաթը 7 օր խոստանում եմ, ամբողջ օրս ամբողջ ժամս կդնեմ ստեղ։ Շուտով Մարկ ջան, շատ շուտով դու էստեղ պարապել ես ու մարզվել ես, ամեն ինչ լավ կլինի։